Estoniai poker Jamaica Hayastanum, ես ինքս էստոնացի եմ ազգությամբ, միակ էստոնացին եմ ազատամարտիկ, որ մասնակցել եմ 3 պատերազմներին։ Իմ Էստոնիայի կողմից, իմ էստոնացի անունից ես ինձ վերապահում եմ իրավունք, ես թեկուս մենակ եմ, բայց ես ներկայացնում եմ միասկ, որը միշտ էստոնիան եղել է հայի հետ։ Հայաստանը այսօր սկում է, Հայաստանը այսօր չի պարտված, Հայաստանը այսօր պայքարում է իր գոյատևման համար։ Հակառակորդը ակաժները ատամները շակալի պես սրած, սպասում է մեր քնելուն, մենք չենք քնելու, մենք պատրաստ ենք բոլորս մարդին, մենք ես պարտություն չենք կրել, հաղթանակը դեր արջևում է, թուրքը չպիտի, այն թուրքը, որ գլուխ է կտրում քնաստեղը զինվորի, այն թուրքը, որ թիկունքից խփում է հաց տալուց հետո, դրա հետ ընկերություն անել չի կարելի։ Ես համարում եմ, որ այս կոտորածը, որ կատարվել է հայ ազգի հանդեպ, սա ես ընդունում եմ իմ անձնական ցավը, ու ես երդում եմ կերե հայ ժողովրդին, որ միջև իմ վերջի շունչը կանգնելու եմ իրանց կողքը, մենակ, բայց միշտ իրար հետ։ Ես ցանկանում եմ համբերություն հայ ազգին, սիրում եմ ձեզ բոլորիդ, իմացեք, որ մեկի սերը մի ամբողջ ազգի սերը բոլորիդ հանդեպ, համբերություն բոլորիս։